Karabakh'tan Azrail Jogo bu. Artaka dönsün. Քանի դեռ Հայաստանում կա 1 կորոնավիրուսով հիվանդ, արտակարգ դրությունը չի փոխվել։ Եթե ասում ենք, սրանք 5 տարով են անելու, որպես իրանք իշխանությունը պահեն։ Մարդիկ մտածում են ոնց, տեսնում եք, որ այս տականքները, որոնք տարածում են կորոնավիրուսը, նաև ասում են, քանի դեռ թեկուզ 1-ը կա, արտակարգ դրությունը չեն փոխել։ Այս ընթացքում ընդունում են ազգային անվտանգության հայեցակարգ, որտեղ արդեն Արցախ գոյություն չունի, Արցախը Ադրբեջանի մասն է։ Վերցրեք ու նայեք այդ ազգային անվտանգության հայեցակարգը, որ եթե չեմ սխալվում, ամսի 10-ին ստորագրեց Նիկոլ Փաշինյան։ Այս ընթացքում ազգային արժեքներ են հայտարարում հայրաքելական Սուրբ Եկեղեցու կողքին, հավասարապես դնում են կաթողիկե եկեղեցին ավետարանչականները, քրիստոնեություն, ինչու են ոչ իսլամը, չէ՞ որ հավշնայել ունեն։ Ոչ նրանք են բոլոր աղանդները, որ կան հայավետարանչականի տակ, որը 200 տարի առաջ հայրաքելական Սուրբ Եկեղեցու կողմից նզովքի արժանացել, դնում են հայրաքելականի Սուրբ Եկեղեցուն հավասարի։ Այսինքն այս ամեն ինչը օգտագործում է Նիկոլը և Ալիևը, որպեսզի իրանց երկրներում ընդդիմությանը ճնշեն։ Եվ դաշյան, ես կարծում եմ, վաղ իրականության կհանդիպե, եթե իհարկե ուղիղ կապը ձայնագրվում է, որ այս միջադեպներ Նիկոլի և Ալիևի պայմանավորվածության արդյունքում է եղել։ Չնայած Հայաստանում արդեն կորոնավիրուսի արդյունքում, բայց տեսնում են, որ այդ միակ միջոցը շատ ծանր է անդադ շահարկելը, իրանց պետք է հիմա սահմանային միջադեպեր զոհել։ Ուցե Նիկին Հակոբյանը շատ ափսոսացել է, որ հայկական կողմից էլ զոհել չկա։ Զարմանալի այլապես այդ մարդկանց արած արտահայտություններն ու գործողությունները, որ արում են Հայաստանի Հանրապետությունում այս ընթացքում։ Տիկին Հակոբյան, ձեր ամուսնու պատճառով 800 մարդ արդեն մահացել է, չհաշված 2008 թվականի մարտի 1-ի զոհերը։ Դուք այդ 800 զոհերի համար ձեր ամուսնուն չեք ասում, ես ինչ ես անում, չես կարողանում երկիր ղեկավարես հրաժարական տուն, ու դրա արդյունքում էլ Հանրապետության ներսում թշնամություն ես տարածում, հնելու նորեր, սերերու սպիտակներ, հեղափոխականներով հակահեղափոխականներ, թշնամություն ես տարածում, իսկ այդ ընթացքում Տիկին Հակոբյանը Մերիբան Ալիևայից խաղաղություն է հայցում ու խնդրում է, որ հետաշրշում իր այդ ուղամիտակ թեյի խմում։ Դե ոնց հավատաս, կամ ոնց չհավատաս, որ այո ես ամինչը սի բացարում, որ մեր զինվորների կյանքի հաշվին Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը ուզում են իրանց իշխանություններն ուղղակի երկարացրել։ Փառք ու պատիվ դեռ մեր զինվորի մեր հին հրամանատարներին օրոք Արցախյան ազատամարտի մասին։ Եթե տեսակ ես դեռ չես լավագույն հիմքայականները չկան բանային դրա համար ուսերը։ Դե հավատացեք, երեք մեկ հատուկ համազգեստով, զինվորականի համազգեստով հավատուններն անցկացրեցին։ Մի նպատակով, ցույց տալու որ ասել, ոստիկանի համազգեստ ակնել ամոթ է, որտեղ ոստիկանը Նիկոլի ձեռին երիչել է բարը։ Ուրիշ ուժային կարուստերի հակուստերը, միայն հակուստը, որ մնացել է, որ կարելի է պատվով կրել, այդ մեր հակուստը։ Եվ չի բացառվում, որ այս սադրանքի արդյունքում, եթե մենք ունենայինք զոհեր, Դավիթ Տոնոյանը ստիպված լիներ հրաժարական տալ, որտեղ Նիկոլ Փաշինյանի վերջնական երազանքներից մեկը բանակից հանել պրոֆեսիոնալ կադրերի և նրանց տեղը նշանակել իմ քայլական օրինակ կամ Սոպիկ Սաֆարովին կամ Արման Բաբաջանյանին կամ չգիտեմ իր աներձակի։ Երեք ազգային ժողով Քրիստինե Պողոսյանն էր կամուֆլյաժով եկել։ Քրիստինե Պողոսյանը չեմ ճանաչում, ճիշտ իմ քայլի պատգամավոր։ Իմ քայլականից փառք ասել, որ չեմ ճանաչում այդ տականքներին, չեմ էլ ուզում ճանաչել։ Կամուֆլաժով եկել էր, երևի ադրբեջանական կամուֆլաժ է եղել, ուշադիր նայեք ու նայեք ինչ է գրած ընդ, կարող է Սաֆարով, Մաֆարով գրած ընդ։ Այս որ այդ կամուֆլաժով գալը դեռ ոչինչ չի նշանակում։ Այդ իրանք էլ իմ նման 87 թվականից Արցախյան ազատամարտի մասնակից լինեին ու առաջին ջոկատ, առաջին զենքեր տեղափոխողներից իրավունք կստանային տես բանակը։ Քանի չեն արել իրավունքը, իսկ իրանցից շատ-շատերը միջերկա դեռ Արցախում չեն եղել։ Ինչ է նշանակում, բոլոր 88 պատգամավորները, թող նաև պատերազմի մասնակից, հարցում են կանցկացրել։ Ոչ մեկը չի կարողացել Արցախում, քանի որ ուրեմն շրջան կա, շրջետրոնները անունները տան։ Ինչ է հիմա տալիս են ադրբեջանական անունները։ Ոչ մեկը 88-ից, ոչ մեկ է հարցին ճիշտ չի պատասխանում։ Ընդ որում, մոտավորապես 57% է Հայաստանի մարզերն ու մարզկետրոնների անունները չեն իմացել։ Այդ մարդ իրավունք ունի, որ չգիտի Ստեփանակերտ ոնց են գնում
Հրաստանով թե ոչ կամուֆլաժը հակելու չի նշանակում։ Նիկոլն էլ է հակում, դասալիկը կամուֆլաժ է հակում։ Եկեղեցուն եմ քայլելու։ Դրանից հա դիտեք, երբ որ իրականացել ազգային անկախության հայեցակարգի մեջ գրում են ինչ որ գրում է, ինչ հայերական սուրբ եկեղեցու հետ կապ կա։ Այդ մարդիկ սատանայապաշտ, սատանայապաշտի համար հայերական սուրբ եկեղեցին դա բան է, վանող։ Դա այն խաչն է, որից իրանք վախենում։ Այսինքն էս ասում եմ նորից բարտալով վերզիվորի մեր օֆիցերների, մեր սպանների, մեր գեներալների, մեր շարքային զինվորների, մեր միջին դասի, ավագ դասի սպանների, փառք ու պատիվ իրանք, բայց նույնց են կրկնում, այն ինչ տեղի ունենում Հայաստանի ներքաղաքական կյանքում, այն ինչ տեղի ունենում այս հիվանդության պատճառով, այն արձակումը, որ տեղի ունենում հայրենական սուրբ երկրորդ հայկական ավանդական արժե համակարգի դեր, ցույց է տալիս մեկ բան, որ Հայաստանի այսօրվա քաղաքական իշխանությունները հասնելու են նրան, որ ոչնչացնեն այն ամեն ինչ ձեռք թեբելուց։ Դրա լավագույն օրինակներից մեկը օրերս ընդունած ազգային անվտանգության հայեցակարգը։ Նախորդ հայեցակարգի երրորդ գլուխը կոչվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Այս հայեցակարգի մեջ Արցախի Հանրապետություն կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարակապակցություն չկա։ Եվ որ խոսում են Հայաստանի տարածքային ամբողջականության ու անվտանգության մասին, Արցախի մասին նման ձևակերպում չկա։ Պարզ է չէ, որ Նիկոլն եկել է դա ամենը տալու։ Տալու համար մեկ ձև կա, թուլացնել լայն բանակը։ Օր առաջ պետք է իշխանություններին հրացնել, քանի դեռ սրան ձեռները բանակին չի հասել։ Իսկ ինչու է լռում երկրապահ կամավորական միությունը ձեր կարծիքով։ Դե գիտեք, ամեն մարդու թվում է, որ ինքն էլ կարող է Մանուել Գրիգորյան լինել, էլ Մանուել Գրիգորյան լինելու համար Մանուել Գրիգորյանի ճանապարհը պետք է անցած լիներ։ Մանուել Գրիգորյանը, որ ասում են կալենդարի օրացույցային, 7 տարի Արցախում է։ Ընդ որում 89 թվականից, մինչև հաղթական օրը 94 թվականի մայիս, և դրանից հետո։ Իսկ մնացած ովքեր այսօր ղեկավարում են կառույցը։ Եկեք եսանությունները չմանրամասնենք։ Ամեն մարդ չէ, որ կարող է Գրիգորյան Մանուել լինի։ Դրա համար է Գրիգորյան Մանուելը մինչև այսօր պատժվում։ Բոլոր Արցախի հերոսները, քանի Նիկոլը Հայաստանի ղեկավար է, պատժվելու են։ Իսկ երկրապահ դառնան են մարդիկ, ովքեր ընդհանրապես կապ չունեն ազատամարտի հետ, կամ ունեն միջանկյալ։ Շնորհակալություն։